Ներկայիս աշխարհ քաղաքական իրավիճակը ուղեկցվում է ռուս-ուկրաինական պատերազմով եւ այլ արյունարի բախումներով։ Այս մասին ասել է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության ղեկավար Ալին Աղեևը։ Նա հայտնել է, որ այդ բախումները լուրջ ազդեցություն ունելով աշխարհակարգի վրա բարձրացնում են գործողությունների պայմանները։ Իհարկե, միջազգային աշխարհում տեղ ունեցող գործընթացները չեն շրջանցում մեր երկիրը եւ գաղտնիք չէ, որ այսօր Ադրբեջանում կայունության անվտանգության սպառնացող վտանգներ կան։ Թվում է, թե մեր հանրապետության համաշխարհային մասշտաբով որեցոր աճող հեղինակությունը, քաղաքական, տնտեսական, ռազմական ոլորտներում ձեռքբերված հաջորդական հաղթանակները, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման շուրջ ստեղծված բարենպաստ պայմանները համագստացրել են մի շարք հարիմտյան երկրներին։ Նրանց նպատակը ոչ միայն տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հասնելն է, նրանք դիտորդական առաքելության անվտանգ գործում են նաեւ երկու երկրների պետական սահմանին։ Դա մասնավորապես խիստ անհանգստացնում է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում միջնորդություն ստանձնած, սակայն իրականում երկար տարիներ Հայաստանի միակողմանի հովանավորող և աջակցություն ցուցաբերող Ֆրանսիային։